Աղջիկը պարտավոր է հայրենիքը պաշտպանի։ Ես շատ եմ սիրում ես մասնագիտությունը ու հպարտեմ, որ ծառայեմ եմ հայրենիքիս համար։ Մեր ոգին մարտական, մեր գործողությունները միշտ էլ մարտական, ենք պատրաստ ենք մարտական գործողություններին, ու ուզում ասեմ, ոչ միայն եթե աղջիկը մտածում է, որ իր համար պարտավոր է, որ ինքը հայրենիքը պահպանի, ուրեմն տղու համար պարտադիր ու պարտադիր է։ Հրադադարի պայմաններում կան ստորաբաժանումներ բանակում, որոնք անընդմեջ մարտական խնդիր են իրականացնում, եւ ամեն վարկյան կամ էլ կարող են այդպիսի իրականացնել, եւ հատուկ նշանակության ստորաբաժանումները հենց այն, ուրեմն, ստրուկտուրալ միավորների թվին են դասվում, որոնք ամեն վարկյան կարող են հատուկ մարտական առաջադրանք իրականացնել ճշնամուտ իկունքում։ Հետախուզները ընդհանրապես պետք է ունենանք վախի զգացում, պետք է աշխատեն արագ, նպատակասլաց, պետք է լինեն ճկուն, ֆիզիկապես լավ զարգացած և յուրաքանչյուր ինֆորմացիա, ինչ իրենք ձեռք են բերում, պետք է իրենք կարողանան շուտապույտ ձևով հասցնել կենտրոն և ինչքան հնարավոր է շատ ճշգրիտ ձևերով։ Այդ մարտական առաջադրանքի յուրահատկությունը կայանում է հետևյալում։ Առաջադրանքը կատարվում է թշնամական միջավայրում, թշնամուտի կունքում, մեծ խորության մեջ։ Այդ առաջադրանքը պետք է լինի անսպասելի թշնամու համար և աննկատ ժամանակ թշնամու համար։ Բնականաբար նման բարդ խնդիր իրականացնելու համար հարկավոր է պրոֆեսիոնալ պատրաստվածություն։ Մեր բանակը միշտ էլ պատրաստ է տալ համապատասխան և ավելի, ասեմ, ավելի շատ հարված հասցնել հակառակորդին, յուրաքանչյուր ոտում ձգող հակառակորդին, որը մեզ ինչ-որ փորձի սադրել մեր հայրենիքին։ Մենք միշտ էլ պատրաստ ենք, միշտ էլ կանգնած ենք, կանգնած եղել ենք ու կլինենք։